Մխիթարյանների կրկնակի՝ Մխիթար Սեբաստացու ծննդյան 350 և Վենետիկի Մխիթարյան միաբանության հիմնադրման 325-ամյա հոբելյանների առիթով Հայաստանի ազգային գրադարանը, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը, Տիգրան Հայրապետյան գրադարանն ու Մխիթարյան ճեմարանը համատեղելով ջանքերը կազմակերպել են Մխիթարյաններին նվիրված հոբելյանական միջոցառում։ 325 տարի առաջ Մխիթար աբբահայրն իր 16 գաղափարակից միաբաններով հաստատվեց Վենետիկի անհայտ կղզյակներից մեկում, որին վիճակված էր վերածվել եվրոպական և հայ մշակույթի միաձուլման բացառիկ կենտրոնի և դառնալ աշխարհի հռչակավոր հայագիտական օջախներից մեկը։ Իսկ Մխիթար Սեբաստացու հոգևոր ժառանգորդներն այսօր փաստում են՝ նրա կյանքն անմնացորդ նվիրում էր ազգային արժեքներին։ Մխիթար աբբոր գաղափարը մեկ էր, թե ինչպես պիտի կարողանար իր ազգը թմբիրից, խավարից ոտքի հանել, լուսավորելով իր միտքը հոգևոր և մշակութային ուղիներով։ Այսօր, այո, յուրովի և նորովի պիտի փորձենք ճանաչել և ճանաչելի դարձնել, քանի որ Մխիթար աբբայրը հայ ազգին նվիրյալ էակներից, տիտաններից մեկն է։ Ինչքան մենք հեռանում ենք Մխիթար աբբահորից տարիների ժամանակահատվածով, այնքան ավելի է մեծանում Մխիթար աբբայրը։ Միջոցառման շրջանակում Ազգային գրադարանի թամանյանական փոքր ցուցասրահում հինգ առանձին ցուցափեղկերում ներկայացված են միաբանության հոբելյաններին նվիրված հրատարակություններ, Սուրբ Ղազարի մեծարժեք հրատարակություններ, Սեբաստացու գործերն ու նրան նվիրված ուսումնասիրություններ։ Մխիթար աբբահայրը, որ մի ամբողջ կյանք ապրել է Սուրբ Ղազարի ամենահամեստ խցում, արթնացել է արևածագին և աշխատել մինչև լուսաբաց, Մխիթարյանների լուսավորչական գործունեությունը վերածելով քաղաքակրթական սխրանքի։ Մարդն ապրում է այնքան, ինչքան ապրում է իր գործը։ Եվ պատմությունը հավերժացնում է այն մարդկանց, ովքեր պատմություն են ստեղծում։ Մխիթար Սեբաստացին այն մտավորականն էր, այն լուսավորիչն էր, այն հայ մտքի ու հայ հավատքի այն ջատագովն էր, ով հսկայական հետք թողեց։ Եվ այսօր այս միջոցառումը եւս մեկ առիթ է ոչ միայն հարգանքի տուրք մատուցելու հայ մեծ երախտավորին, այլև արժևորելու, վերաարժևորելու, վերագնահատելու նրա պատգամը։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի սաները Մխիթար աբբահոր հետքերով և սիսական զեկույցներով ու հատուկ համերգային ծրագրով նշեցին հոբելյանները։ Կրթահամալիրի ավագ դպրոցում նաև հետազոտական նախագծերի շարք է իրականացվում և սաների շրջանում քարոզվում է Մխիթարյանների արժեհամակարգը։ Աշխատում ենք թվային ունենալ նյութերը, տարածել, որպեսզի կարողանան երեխաները նաև օգտվել, մեր սովորողները փաթեթներ ենք ստեղծում, նաև այդ ճանապարհն ենք ընտրում, քանի որ գրականության սղություն կա։ Եվ իհարկե առաջնային են համարում Մխիթար Սեբաստացու «Ամեն ինչ Հայաստանի և հայրենիքի համար» սրբազան պատգամը։ Նոնե Ալեքսանյան, Սերյան Անտոնյան, լուրեր։